Ana merkdim ki Tore geldi und jetzt azgab die bana das ince kamera bis so kamera Samanlarım abi. ore bana das ore burası has ergu erdek bitekteseles kul boralde. Ես հավատում եմ այդ ամենը։ Այսքանը հերքան է։ Թող մարդու խելքը տա, Աստված մնացածը կտա։ Ուզում եք դրեք ես զանգեմ։ Չէ, նորմալ է։ Ուզում եմ նորից ներկայանամ, էկոպարեկ նախագծից ենք ձեզ անհանգստացնում, ես, Տիգրանը եւ Լևոնը։ That the presence of heavy metals in this region is crucial. Արգատուր դնեմ, իստը դնեմ։ Շատ։ Привет։ Բարև։ Անունս Տիգրան է։ Ինչ կարամ ասեմ իմ մասին։ Շատ եմ լինում լեռներում ու իմ կյանքը ուրիշտեղ չեմ պատկերացնում։ Զբաղվում եմ պարագլայդինգով։ Պահը որ արդեն մտնում է սամպերի մեջ, այդ պահին ընդհանրապես սենց ուղղակի անջատվում է ոնց որ։ Ես անդադ ինչ-որ բան ստանում եմ բնությունից իմ կյանքի ընթացքում։ Թռիչքների ընթացքում, արշավների ընթացքում, ես սիրում եմ բնության մեջ լինել, գտնվել, բայց վստահ չեմ, որ ես բավարար հետ եմ վերադարձնում։ Ու եթե էսի կլինի միջոց ինչ-որ բան հետ վերադարձնելու, ես անպայման կուզեմ օգտագործեմ այդ միջոցը։ Բնապահպանական թեման շատ լուրջ է Հայաստանում, շատ լուրջ է։ Բայց մեծագույն խնդիրը որ կա, այնա որ այն խոսքերը, այն խնդիրները, այդ երևույթները իրենք չեն ճիշտ մատուցվում։ Մենք պետքա հասկանանք, որ այս խնդրի կարևորությունը պետքա հասարակությունը գիտակցի։ Անին ինքը իր կերպարով որ բնության մասակազմ, ուր որ ինքը գնում է, ինքը խնդիր չունի ձուլվելու այդ միջավայրի հետ։ Նաև ինքը էմոցիոնալ է շատ։ Թողեք ես խոսամ, որ ես խոսամ գրիվ չի լինի, որ ես խոսամ իրար չեք տպի։ Ինքը չի կարա չլինի։ Տիկոն շատ ամբիցիոզ, շատ փակ իրականում սոցիումից, ինքը իր այնց ինչ-որ աշխարհաստարքել իր համար շատ պնդաճակատ է ինչ-որ մի բան անելու հարցում, մինչև իր ուզածին չի հասնում, չի հանգստանում, այդ տենց շատ լավ առողջ որակա։ Ես առաջին անգամ ինստիտուտում տեսել եմ դոկումենտալ ֆիլմը Հայաստանի կոտրված ողնաշարը, դա բնապահպանական աղետի մասին էր։ Ես այդ ֆիլմից ինստիտուտի դահլիճից դուրս եմ եկել, ասենց ինչ-որ մի հատ բան, որ ոնց այսքան բան է մեր կողքը կատարում, ես նոր եմ իմանում դրա մասին, բայց ինչքան մարդ չգիտի։
Ինչ որ ես ընկալում եմ, ինքը մի քանի շերտ ունի։ Ու ինձ օգնել է դա հասկանալ հենց մեր առաջին այս փորձը նկարահանման։ Ես շատ տեղերում շատ ավելի ագրեսիվ եմ եղել, քան պետք էր լինել։ Ագրեսիվ եմ եղել մարդկանց դեմքին թռնելու ինչ որ Լյովի հետ սյոմկեքին եմ ծանոթացել, թվեր, ֆիզիկա, քիմիա, ճշգրիտ գիտություններ։ Լյովը մեր պրոյեկտում ունի հանրագիտարանի դեր։ Լևոն, անունս Լևոն է, աշխատում եմ բնապահպանության ոլորտում, բնության հանդեպ այդ սեր ու հետաքրությունը իրոք եղել է մանկուց, որտեղ հենց հայրս էլ եղել կենսաբան ու իմ ուսուցիչն է եղել ու ես մանկության ժամանակ, մանկության տարիներին ապրել եմ, կարելի ասել վայրի բնության մեջ։ Շատ սիրուն բնություն ունենք ու շատ հարուստ բնություն ունենք։ Շատ խիտ է ամեն ինչ այստեղ։ Համ քիչ է, համ խիտ է։ Ու այդ երկուսը իրար հետ շատ փխրուն է դարձնում ան մեր բնությունը։ Կոպիտ ասած ամեն կիլոմետր քառակուսու վրա կա մի հատ վտանգված տեսակ, որովհետեւ ինչ որ գործունեություն անելով մենք վտանգում ենք իր գոյությունը։ Բնությունը պահելով հենց հասարակության ուժն է պետք իրականում։ Ու դրա համար պետք է որ մարդիկ տեղյակ լինեն։ Այսինքն նաև այդ վատ կողմը մենք պետք է ներկայացնենք ու պատճառը ինչի է այդպես եղել, ինչի է այդ վատ կողմը առաջացել։ Տիգրանը էքստրեմալ սպորտով է զբաղվում։ Անին դերասան է։ Ես այն մարդն եմ, ով ստացել է կրթությունը բնության մասին։ Մենք գնում ենք Ալավերդի։ Օ, քարտեզիա դու դիտեցնում ես։ Այսինքն դու ես մեզ ուղղորդելու այսօր։ Ես գնում ես երաշտեք, ես դու մասնագետ ես։ Մենք փակված հանքը։ Ու ճապանողին բնապահպանական չի իհարկե, բայց այդ կարելի է հասկանալ էլ ինքը ինչ։ Շատ ուժեղ կոլորիտ ունի։ Այդ ով է եղած դից ալավ։ Ես եղել եմ իրոք շատ ինչ-որ հետաքրքիր մթնոլորտ կա այդ քաղաքում։ Բայց մենք մի քանի զանգ ունենք, գիտեք, չէ, անելու մինչև տեղ հասնելը, որ հասկանանք մեզ ով է օգնելու պարզաբան է իրավիճակը։ Մենք այնտեղ Ալավերդի կողմում հանքերի խնդիրներ ունենք, չէ՞։ Ալավերդի քաղաքը հենց հիմնվել է եղել է հանքարդյունաբերական քաղաք։ Քաղաքներ կան դեռ չի սինխրոնիզացվել այդ ամեն ինչը ու առանձին տգեղ պատկեր է ստեղծում, բայց Ալավերդին ոնց որ ինքը հենց իրանով հանքարդյունաբերական քաղաք է, էլի հենց քաղաք է։ Իրականում այնտեղի բնությունը ֆանտաստիկ է։ Այդ ժայռերը, անտառները, իրենց հարուստ էկոհամակարգով, կենտրոնական աշխարհով, բուսական աշխարհով, բայց այնտեղ շատ մեծ խնդիր կա ու այդ խնդիրը միակն է, իրականում կարելի ասել, այդ հանքարդյունաբերությունն է ու իրանից բխող բոլոր հետևանքները, արդեն կեղտոտված ջրերն են, կտրված անտառներն են, այդ ամբողջ թունավոր նյութերի տարածումը։ Բայց մի հատ ուրիշ բան ասեմ, էլի մի հատ կարակ այս համապատկերը այս հատվածից վերև տեսնեք, Որ քաղաքից վերև։ հա, էլի այս լեռների ու ամպերի հատվածը ու հետո հետ նայեք ներքև ինչ է կատարվում։ Հա, Կատարվում է լրիվ ուրիշ իրականություններ են։ Ինդուստրիալ քաղաքի ու ամենահետաքրքիրը գիտես որն է, որ այս կոմբինատը թվում է, որ արդեն մի 20 տարի իրան մարդ չի մոտիկացել։ Փաստորեն 2 տարի է կանգնած ընդհանուր։ Ալավերդին իմ համար տենց ոնց որ քանված, շահագործված ու ամպիտաների նման
կողքի շպրտած քաղաք լինի։ Ինչ է արվում հիմա այնտեղ։ Նման քաղաքները, որոնք որ եղել են հանքարդյունաբերական կենտրոններ ու իրանցից հետո մնացել են այդ գործարանները, այդ երկաթի թափոնները անհասկանալի, չես հասկանում իրանցից ինչ կարելի անում, կարելի է վերափոխել ուղղակի նոր շունչ տալ։ Կարելի է Թումո օրինակ կենտրոն սարքել, չգիտեմ, նոր տեխնոլոգիական ՏՏ ոլորտի, IT ոլորտի, ուսումնարան, մշակութային կենտրոն, ինքը կլինի շատ զիլ իրականում։ Աղբը մեկը սենստենես չի վերանում, ինքը կա։ Քո հմտությունը, քո մտքի ստեղծագործական լինելը հենց այդտեղ է երևում, որ դու կարողանաս վերամշակես, տաս նոր շունչ։ Կոնկրետ Ալավերդի շրջանում ջրային համակարգը տենց է ստացվել շատ աղտոտված է։ Այսինքն շնող դեբետ քետերը այնքան պոչանքներ են լցվում, այնքան տարբեր տեսակի ինչ-որ նյութեր են լցվում, որ էլ ասելու չի։ Դրա համար այս պայդրությամբ 5-րդ աստիճանի աղտոտվածություն դեբետը կոնկրետ հաստատ։ Այստեղ խնդիրը այն է, որ ամեն վտակի հիմքում կամ ինչ-որ մի հատ մասում մենք ունենք հանքարդյունաբերության հետևանքներ, դա կլինի թափոններ, դա կլինի հենց պոչամբարներից արտահոսքեր, որոնք այդ ջրերի հետ գնում են լցվում են դեբետ գետը ու աղետալի վիճակ է կարելի ասել։ Հանքերից դուրս բերած թափոնները կամ վերամշակված հանքանյութի թափոնները լցվել են ձորերում, որտեղ պատահ է, այսպես այս սկզբունքում։ Եվ դա ոչ միայն Ալավերդու հանքերին է վերաբերում, որը հիմա չի գործում, այսպիսի իրավիճակը գրեթե ամբողջ մեր Թումանյանի տարածաշրջանում է եղել, եւ կան բազմաթիվ շրջանում աղտոտիչներ։ Եվ բոլոր աղտոտված տարածքները իրենց մեջ պարունակում են կոնցերոգեն եւ ոչ կոնցերոգեն հիվանդությունների ռիսկ անխտիր։ Ջրովի հողերի մեջ մկնդեղի նորմաները պարունակում են բազմաթիվ անգամներ եւ տեղական եւ միջազգային բոլոր ստանդարտները։ Խոսքը գնում է տնամերձ հողամասի հողի մասին, որը որոքվում է դեբետ գետի ջրով։ Այսինքն տարածում է գետի մեջ, հետո ջրվում է այդ հողերը, անցնում է հողին, ծառին, բույսին, հետո նաեւ անցնում է ենթադրաբար մարդու օրգանիզմ, որովհետեւ նաեւ մենք նիկելի մարդկանց մազերի մեջ, ասենք օրինակ նիկելի բարձր կոնցենտրացիաներ են հայտնաբերել նորմաներից բարձր։ Որտեղից այդ նիկելը եկել հասել այնտեղ։ Տեղացիները գիտեն, թե իրանց հողի պարունակությունը, ջրի պարունակությունը քանի անգամներ ու ինչ նյութերով աղտոտված։ Մի մասը գիտակցում են գիտեն, մի մասը չեն գիտակցում կամ լավ չգիտեն։ Իհարկե իրազեկումը միայն դրված է այս պահին հասարակական կազմակերպությունների վրա։ Դեպի Մադան գյուղ գնացող ձորի թափոնակույտերն են, մինչև գյուղ։ Եթե վերցնենք Մադան գյուղը, ինքը ամբողջապես թափոնակույտերի մեջ է կարելի ասել գտնվում։ Մադանը գտնվում է Ալավերդից վերև ու ոնց որ Մադանի վիճակը արտացոլվում է ընդհանուր շրջանի վրա։ Իսկ սկզբանե հունական գյուղ է եղել, քանի 100 տարի այնտեղ մարդիկ են ապրել ու շատ անսպասելիորեն այդ գյուղը դառել է ուրվական քաղաք։ Շուրջ բոլորդ երբ որ նայում ես, համ թափոններն են, համ վերև ես նայում, մի տեսակ ինչ որ անհասկանալի այդ ժանգագույն ապարներն են, չկա բնություն, չես հնարավոր չի այդ հատվածում բնություն գտնել տեսնել, էլի, ինչ որ հեռավոր մի տեղ։ Բերել են, թողել են այդ տարածքում, մարդիկ էլ ասում են ապրեք։
մնաց Երևան, որ ընդունվեմ, դա էլ չստացվեց, ընդ էլ քերիմն է, երևի նրան էլ հարմար չէր, ետ ղրգեց։ Լեկաստի մտա գործարան աշխատեցի, ամուսնացա, ընտանիք կազմեցի։ Երեխեք երիտասարդներ կան դպրոց։ Դե երիտասարդնի կան, շատ պուճուր մանդար երեխեք են, ասենք, նրանք էլ հպկել, որ կմեծանան, կամուսնանան, կծրվեն, կգնանելով դիմանալ աստի։ Շատ կներեք ինձ, որ ջուր ու զենակուշկներ ու գնալ լսիլի, մի բաժակ ջուր չեք կարապ ճարել։ Են կողքի վրա գերեզման կան, մի անհամ գեդնի տակից դուս եկող ջուրը, այդ ենք բերում խմում։ Բայց դա չի կարելի խմել, ինչքան Դե գիտեմ։ ով ամես հարցնում վտանեմ, որ ինչը կարելի է, ինչը չի կարելի։ Շատ բաներ կա, որ չի կարելի անելը, բայց անում չեն։ Պատմության միջին էլ ատաված, սաղ գրքերում գրած է, որ մեր հայ ազգը դուժվելով, թենց դուժվելով էլ գնալու է երևի։ Ում խելքից։ Դե ասված գիտի, իմ ու քո։ Հաստատ։ Ամար ասма ծուրը նստենք, դու զո խոսանք։ Միշտ էլ մեր հայերի մեջին այդ խոսքն էլ էլա, իմը, իմ տարածքը, իմ ելածը, այն մուլտիկի գիլի նման։ Այն կառույցները, ովքեր պետքա զբաղվեին քաղաքացու իրավունքներով, մոռացել են քաղաքացուն ընդհանրապես։ Սահմանադրության այդ որ կետ կա, որ մարդկային կյանքը մեծագույն արժեք է, իմ համար դա ուղղակի թղթի վրա գրած խոսքեր են։ Գյուղի մարդը շատ խոցելի է։ Ամեն վարքյան կարան գան իր բնակավայրի կողքը գտնվող անտառը խուզեն, չլինի էլ պոչ համբար սարքեն իր այգու մոտ։ Ոնց որ առասարակ մարդկային կյանքը էլ արժեք չունենա։ Դա շատ վատ է, մենք դրա մասին պետքա խոսանք, որտեղ դա տենց չի էլի։ Մենակ բնապահպանական թեմաներով չէ։ Ուղղակի չեմ ուզում շատ հիմա խորանալ։ Եթե կոնկրետ խոսենք հանքարդյունաբերության մասին, առանց այդ ամեն ինչի հանքարդյունաբերության իրականում շատ դժվար կլինի պատկերացնել մեր տնտեսությունը։ Ես ինքս կողմ եմ, եթե ունենք հանք, դա պետք է արվի շատ մանրախնդիր ձևով, այսինքն պահպանելով բոլոր նորմերը եւ տեղական եւ միջազգային, ինչպես նաեւ մեծ ուշադրություն պետք է հատկացվի գոնե այդ համայնքին, որտեղ որ նպատակ կա հանքը բացելու, գործարկելու, գոնե համայնքի խնդիրներին այդ բացված հանքը ինչ որ կերպով անդրադառնա, այսինքն բացի նրանից, որ ինչ որ մեկը անհատ եկավ հարստացավ այդ տարածքից գնաց, ինքը նաև պետք է մեծ ներդրում ունենա եւ բնապահպանական իրավիճակի լավացմանը, այսպես են, եւ վստահաբար մարդկան սոցիալական վիճակին պետք է աջակցի։ Իրականում Հայաստանում հանքարդյունաբերություն չկա։ Կա հանք շահագործում եւ այդ հանքի շահագործած նյութի վաճառք ընդերքից հանվում է, ոսկին է հանվում, պղինձն է հանվում, չգիտեմ, քարն է հանվում, ինչ որ այլ մի բան է հանվում։ Դա մենք մտցնենք մեր երկրում գործող արդյունաբերության մեջ եւ ոչ թե հանած նյութը անմիջապես գնա ուրիշ երկիր, այդտեղից ստացվի ինչ որ մի բան, օրինակ զենք երկաթից ու վերավաճառվի մեր վրա ավելի թանկ։ Մենք չունենք այդ արդյունաբերությունը, մենք հանքա սպառող ենք, չգիտեմ, հանքա ծախող ենք, ոսկին որ դուրս է գալիս, այդ մեր երկրին է մնում, ծախվում է, որ ծախվում է, այդ գումարը, որ մնում է պետությանը, արդյոք ինքը այն գումարն է, որը որ համարժեք է եւ հանած ոսկուն, եւ բնապահպանական աղետներին, եւ մարդու առողջությանը, որը որ այդ հանքի շահագործման արդյունքում տեղի բնակչությանը, առողջությանը վնաս է հասցվում, եւ էկոհամակարգին, եւ կենթանական աշխարհին, արդյոք այդ գումարով, որը որ ընդերքը վաճառվում է մեկ այլ պետությանը, ընկերությանը, դու բոլոր այդ ծախսերը փակում ես, հերիք չի մի հատ է շահույթ ես ունենում, պետություն, ձեձե, ջան։
էկոպարեկը այն մարդն է, ցանկացած քաղաքացի, ով որ կտեսնի ինչ որ մեկը աղբա թափում, կմոտենակ ասի վերցրու, տար աղբամանի մեջ գցի։ Էկոպարեկը ինքը պատասխանատու քաղաքացի է այդքան բան։ Եթե կարողանաս մարդուն հասցնես այն պարզ ճշմարտությունը, որ բնապահպանությունը դա ամենապրիմիտիվ ինքնապահպանությունն է, եթե այդ բնապահպանության խնդիրների հանդեպ այդ ինքնապաշտպանիչ բնազդը կարողանաս մարդու մոտ միացնես, այդ արդեն պլյուս է։ Երբ որ ոչ թե ինքը հաշվարկներ անի, այլ ռեալ հասկանա, որ այս բանը պատերազմ է, երկրաշարժ է, չի լինելու, այս ասախ փլվելու է։ Արդվին ու Մղարդ, երկու հատ շատ հակասական գյուղ։ Երկու գյուղերին էլ փաստորեն առաջարկվել էր, որ իրենց տարածքում ունենան հանքավայր։ Մեկը ընտրեց հավանաբար այս պատկերավոր ասած արագ հարստանալու միջոցը, իսկ մյուսը, այսինքն Արդվին, ընտրեց բնության միջոցով իր կյանքը շարունակելու միջոցը։ Հեչ կասես, որ սարի այն մյուս կողմը հանքա։ Չհանգիստ աստեղ։ Բարև ձեզ։ Արդ ձեզ։ Տեսեք։ Վայ, հրաշալի։ Այ մենք է շատ լավ։ Էս ինչ շենք, հա։ Գյուղապետարանն է, հա։ Մենք իմացել ենք, որ տարիներ առաջ ուզեցել են ձեզ մոտ հանք բացեն ոսկու եւ գյուղացիները, տեղացիները, բարև ձեզ, թույլ չեն տվել։ Ինձ մեկ նկարի խնդրում եմ։ Այնայն հենակ գյուղաբանն։ Բարև ձեզ։ Իրան նկարեք ես։ Ինքը սաղ ձեր հարցերի կպատասխան։ Շնորհակալություն։ Մենք իմացել ենք, որ տարիներ առաջ, 3 տարի առաջ այստեղ ձեզ մոտ ոսկու հանք են ուզեցել բացել եւ գյուղացիները դեմ են եղել ու հասել են իրենց նպատակին։ Այո։ Եզակի գյուղ է։ Եզակի գյուղ է, որ դիմացավու դեմ է, լավ աղբեջան։ Իրոք չթողեցին կային են գերի տակը, բոլոր ավտոները հետ տվինք։ Բոլորով միասին։ Բոլորով միասին մեր մանուկ։ Չկային ոչ մեկ որ ասում են ուզում ենք Facebook-ում կային մեր գյուղը։ Հա։ Բոլորով դիմացանք, նույնիսկ մղարտ եկել էին, ընդելի հանգերևակման, դուգումների բանի, նույնիսկ գնացել ենք մղարդը մենք կայնացրել այդ գործողությունները, որ ուզում էին այն կողմից արդեն գան։ Դուք այս գյուղից եք, հա, մղարդից եք, բայց ես չի վերաբերվում այդ հարցը, որտեղ հիմա ոնց որ գյուղը հանքը կանգնած է, էլի, բայց գյուղին վնաս է հասցվել։ Ջանդամի խնդիրի չի կանգնած է, թե աշխատում է։ Բայց դուք այս գյուղից եք, է։ Ու այս գյուղից ես ինչ ասելու ասում եմ, դե չէ։ Այ ձեր փոքր հողն է, դուք եք սրա տերը։ Հողն է, մի մեր հող ենք հանդել, հա, իմ անասուն ես էլ նույն ձևի մանասունը պամեմ, ինչ այս կանգարը։ Ջրի որակա, բանա։ Որակ ջուր չկա, դա տրակական ջուր չկա, ջուր կորել է, հիմնական խնդիրը դա է։ Երկու աղբուր ունենք, այդ աղբուրներն էլ կտրեցին։ Հիմա ինչ ծաղիկ էլ Հանդիզում ենք, գնում ենք անտառը հաց ուտելու այդ աղբուրները, հետներս երեն կանեստրն ապտոյի մեջ հա։ Երեք իրիկ ունդեղ են կանեստրը, ջուրը լսում ենք, հետները ստանում, որ լվացվեն կամ ինչ-որ ջուր խմենք։ Ես որ մեր գյուղում գոնե մի հատ երկու հատ աղբուր կա, մղարդ էտ չկա, ջրի մեծ խնդիր կա, շատ մեծ։ Ինչ կպատահեր, եթե հանք բացվեր այստեղ։ Նույն մղարդից բետար վիճակ կլիներ։ Մենք ընդգրկված ենք Թոմանյանական աշխարհ туриզմի շրջանակներում համայնքը։ Այդ տուրիստական մարշրուտի մեջ են։ Սաղ տները փլատակում են արդեն։ Պատմությունների Մտեք, լուբոյ տուն մտեք, դա որը տունը ճակ չունի։ Ինչի՞ց Սաղ է այդ տրակասենլուց։ ցնցում ա եղել դրանից, հա։ Հայաստանում ձեր գյուղը փոքր գյուղ է, հելն եք սա գյուղացիքով։ Հավաքվեք, ասեք չենք ուզում հանք, ինչի՞ չարիք։ Մարդիկ էլ մտածել են, որ աշխատատեղ է բացվում, գյուղը կապրի։ Մենք հենց գիտենք, մեր գյուղը պետք է ծաղկի։ Եկան արոտավայրերը վարի տվին, տները քանդին։ Դե դրանց ոնց պետք է ծաղկեր։ Ծաղկեց էլի, Չեն ծաղկեց։ ներկայացրել, հա։ Մենք շատ ենք, որ մեր բնությունը մնամ է, պատմական հուշարձաններ բան սաղ տեղում են։ Փոշ ու տուրիզ որ բան չէ, Պոչամբարի ստեղ ընչեր կգոյանար, ինչ կույտեր կլներ։
եւ հարակից յուղերին է վնաս կտար։ Չենք ունենա էկոլոգիապես մաքուր սնունդ, բերք։ Մեր խնդիրը լուծվող չի։ Դրանք հիմա ասում եմ ում կարակ դիմեք պետությանը, կարակ դիմեք ընկերությանը, կարակ դիմեք լրագրողներին, կարակ դիմեք ինքներդ ձեր ժողովրդին, տեղացիներին։ Լրագրողներն էլ են եկել ջրի համար, էլի մի օր դուրս եկա լրագրողներն եկել։ Ինչ։ Դուրս ագրել երկու գերի ջրի մաուր, այս տարիած փասը։ Էբա դուք պետք է այդ հարցը տաք ուրա։ Ամեն դեպքում հուսանք դուք ինքներդ ձեր բողոքը կարողանաք տեղ հասցնեք ու ինչ որ ձև լուծում ստանաք, մենք էլ թե հնարավոր լինի օգնական կլինենք այդ հարցում։ Մերսի։ Միշտ կյանքում կողնորոշվելուց ես պապայիս հստակ տարանջատումն եմ օրինակ վերցնում իմ համար։ Կամ դու սպառող ես, կամ դու ստեղծող ես։ Ու այդ ընտրությունը։ Ու այդ ընտրության հնարավորությունը մենք ունենք։